Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում է Ամերիկայի ձայն հեռուստահանդեսը, ձեզ հետ է Ստելլա Գրիգորյանը։ Նախ ծանոթանանք մեր այսօրվա հաղորդման որոշ թեմաների։ Միացյալ Նահանգներում սպիտակամորթ և ասիացի աշակերտները ավելի բարձր առաջադիմություն ունեն, քան նրանց սևամորթ և լատինամերիկացի հասակակիցները։ Դատելով վերջերս Նյու Յորքում կայացած սպառողական էլեկտրոնիկայի ցուցադրումից, 2016 թվականին կշարունակվի խելացի տեխնոլոգիաների առաջընթացը։ 18-ամյա պատանի Վազգեն Զախարյանը աշխատում է 20-րդ դարի հայ գեղանկարչության պատմություն անվանումով իր գրքի վրա։ ԱՄՆ-ի պետքարտուղարության կողմից հովանավորվող օրենսդրական ոլորտի մասնագետների վերապատրաստման ծրագրին անցած տարիներին բազմաթիվ հայաստանցիներ են մասնակցել։ Նրանցից մեկին հանդիպել է Երևանի մեր թղթակիցը։ Օրենսդրական ոլորտի մասնագետների վերապատրաստման ծրագիրը հովանավորում է ԱՄՆ-ի պետքարտուղարության կրթական և մշակույթի գործերի բաժինը։ Հայաստանում ծրագիրն իրականացնում է միջազգային կրթության ամերիկյան խորհուրդներ կազմակերպությունը։ Ծրագրի մասնակիցներից Պարուշ Ջանգուլյանը օրենսդրական ոլորտի մասնագետների վերապատրաստման ծրագրի 2013 թվականի շրջանավարտն է։ Ամերիկայի ձայնի հետ զրույցում Պարուշը հիշում է Միացյալ Նահանգներում անցած վերապատրաստումը։ Մասնագիտական փորձառությունս Միացյալ Նահանգների Ուիսկոնսին նահանգի նահանգապետրանում էր, Մեդիսին քաղաքում։ Փորձառության ղեկավար, անմիջական ղեկավարը, այնտեղի սենատորներից մեկը, սենատոր Լենա Տեյլորն էր։ Փորձառությունը կապված է ծրագրի առանձնահատկության հետ, հաշվանելով այն հանգամանքը, որ ծրագիրը ակադեմիական չէ ու ինքը իր կառուցվածքով բովանդակությամբ մի փոքր տարբերվում է ակադեմիական ծրագրերից։ Ինքը ըստ էության ուղղված է որոշակի մասնագիտական փորձ ունեցող մարդկանց որակների բարձրացմանը, հա, այդ տեսանկյունից եթե նայելու լինենք, ապա ինքը շատ մեծ փորձառություն է գնահատելու նախ ինչ զարգացումներ կան քո երկրում ու հասկանալու որքանով են ճիշտ ուղղության վրա այդ զարգացումները։ Ամենամեծ փորձառությունը դա է, որտեղ ամեն ինչը համատության մեջ է հետ գալիս, հասկանալու համար քո երկրում գործող համակարգի առավելությունները եւ թերությունները, ինչպես նաեւ վերցնելու օրենսդրության ոլորտում բավական մեծ լուրջ առաջընթաց գրանցած ու մեծ փորձ ունեցող Միացյալ Նահանգների փորձը։ Օրենսդրական ոլորտի մասնագետների վերապատրաստման ծրագիրը հնարավորություն է ընձեռում խոստումնալից երիտասարդ մասնագետներին ծանոթանալ և գործնական փորձ ձեռք բերել ԱՄՆ-ի կառավարական մարմիններում։ Այն ներգրավում է մասնագետների, ովքեր աշխատելով պետական մարմիններում, քաղաքացիական կրթության հաստատություններում, քաղաքացիների շահերի պաշտպանության կազմակերպություններում ակտիվ ընդգրկված են օրենսդրության մշակման գործընթացում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները երկիրն է, որը ունի ունի շատ մեծ հնարավորություններ մարդկանց սովորեցնելու, ունի շատ ուստայության մարդիկ կարիք ունեն այդ փորձառության, նամանավանդ անցումային տնտեսության երկրները, որոնք կարող են այդ փորձառությունը վերցնել ու տեղայնացնել իրենց մասնագիտական գործունեության ընթացքում։ Պարուր Ջանգուլյանը Միացյալ Նահանգներում անցկացրած օրերը մեծ ջերմությամբ է հիշում։ Մասնագիտական աճից բացի նա վերադարձավ այնտեղից բազմաթիվ նոր ընկերներով և տպավորություններով։ Աշոտ Պողոսյան, Ամերիկայի ձայն հեռուստահանդես։ Դեղատոմսերով դեղերի օգտագործումը լայն տարածում ունի Միացյալ Նահանգներում, որտեղ նույնիսկ երիտասարդներն են շատ դեղամիջոցներ ընդունում, հատկապես ճարպակալման հետ կապված հիվանդությունների դեպքում։ Նոր հետազոտությունը կոչ է անում ամերիկացիներին վարել առողջ ապրելակերպ։ Ամերիկացիները ավելի քան երբևէ այժմ դեղամիջոցներ են ընդունում այնպիսի հիվանդությունների բուժման համար, ինչպիսիք են շաքարային դիաբետը և արյան բարձր ճնշումը, որոնք ըստ էության կանխարգելելի հիվանդություններ են։ Սա հատկապես նկատելի է 65 տարեկանից բարձր մեծահասակների շրջանում։ Սակայն հետազոտությունում ներգրաված են նաև շատ այլ երիտասարդ անձինք, 20 տարեկանից սկսած, որոնց մոտ արձանագրվել են համանման արդյունքներ։ Էապես աճել է արյան բարձր ճնշման, շաքարախտի, խոլեստերինի և ընկճախտի դեմ ընդունվող դեղամիջոցների քանակը։ Առավել լայնորեն օգտագործվող դեղերից է ստատինը, որը շաքարախտով և սրտային հիվանդությամբ տարապող հիվանդների մոտ նվազեցնում է ուղեղի և սրտի կաթվածի և սրտի այլ բարդությունների վտանգը։ Հետազոտության տվյալներով ամերիկացի մեծահասակների գրեթե 8%-ը ստանում է այս դեղամիջոցը։ 2011-ից 2012 թվականներին առավել լայնորեն կիրառվող 10 դեղամիջոցների մեծ մասը նշանակվում էր սրտանոթային հիվանդությունների, ինչպես նաև դրանց նախատրամադրող գործոնների դեպքում։
Հետազոտողների խումբը նաև պարզել է, որ մի քանի դեղեր ընդունող մարդկանց թիվը գրեթե կրկնապատկվել է 10 տարվա ընթացքում։ Նրանք ուսումնասիրել են մեծ թվով հիվանդների տվյալները 2 տարիների կտրվածքով 1990-ից 2000 և 2011-ից 2012 թվականները։ Հետազոտությունը իրականացվել է Հանրային առողջապահության Հարվարդի համալսարանական դպրոցի հետազոտողների կողմից, այն հրատարակվել է Journal of the American Medical Association հանդեսում։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։ Բարեկամներ, եթե ցանկանում եք ստանալ Ամերիկայի ձայնի 2016 թվականի օրացույց, էլեկտրոնային հետևյալ հասցեով գրեք ձեր անունը և տան հասցեն՝ վերնագիր ընտրելով օրացույց բառը։ Խնդրում ենք նաև գրել մեր հաղորդումների մասին ձեր կարծիքը և որ թեմաներով հաղորդումներն եք դիտում առավել հետաքրքրությամբ։ Եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Վերջին հետազոտությունների համաձայն Միացյալ Նահանգներում սպիտակամորթ և ասիացի աշակերտները նախկինի պես ավելի բարձր առաջադիմություն ունեն, քան նրանց սևամորթ և լատինոամերիկացի հասակակիցները։ Ռոբին Չոյի և Ջուլ Պրիմի ուսումնական հաջողությունը պայմանավորված է մեկ ընդհանուր գործոնով։ Բարձրագույն կրթությունը ինձ համար շատ կարևոր է, և քոլեջ ընդունվելու հարցը նույնիսկ չի էլ քննարկվել։ Փոքրուց ծնողներս ինձ ներշնչել են, որ կրթությունը հետագա աշխատանքային առաջխաղացման համար անհրաժեշտ ներդրում է։ Երկուսն էլ հաճախում են ուսուցիչների պատրաստման Harbor Academia, որտեղ նույն խրախուսումն են ստանում, ինչ տանը։ Սակայն ոչ բոլորին է դա վիճակված։ Ուսուցչուհի Նաթալի Քոլերի խոսքերով, եթե աշակերտները մինչև ավագ դպրոցը չեն յուրացնում հիմնական ուսումնական ծրագիրը, շատերը կորցնում են հետաքրքրությունը։ Համայնքը, որտեղ բնակվում է աշակերտը, մեկ այլ գործոն է։ Եթե շրջապատում նկատելի զանգվածի համար կրթությունը մեծ դեր չի խաղում, ապա դա անհետևանք չի մնում։ Կալիֆոռնիայի համալսարանի կրթության հարցերով պրոֆեսոր Մարչելո Սուարես Օրոսկոյի խոսքերով, սոցիալ-տնտեսական խնդիրների պատճառով առավել շատ տուժում են լատինամերիկացի և սևամորթ աշակերտները, ինչը խոչընդոտում է նրանց առաջընթացը։ Լատինամերիկացի և սևամորթ երեխաները հաճախում են դպրոցներ, որտեղ խիստ տարանջատում կա ըստ ռասայի, աղքատության մակարդակի, լեզվի, իրավական կարգավիճակի։ Բոլոր այդ գործոնները նպաստում են առաջադիմության վատթարացմանը, ասում է Կալիֆոռնիայի պետական համալսարանից Քեն Օդոնելը։ Տվյալ ընտանիքից առաջինը քոլեջ ընդունվող անձը կարող է արժանանալ կանխակալ վերաբերմունքի և անհրաժեշտ է ջանքեր գործադրել կրթական համակարգում նրանց պահելու համար։ Օդոնելի խոսքերով, անհամաչափ առաջադիմության հետևանքները շատ հեռահար կարող են լինել։ Ոչ լիարժեք նախադրյալներով ուսանողների դուրս մնալու և ավելի ուշ ավարտելու հավանականությունը մեծ է, նույնը շարունակվում է նրանց հետագա կյանքում, գումար վաստակելու երջանիկ և առողջ լինելու առումով, քանի որ այդ ամենը առնվազն մի քանի տարով հետաձգվում է կամ բոլորովին տեղի չի ունենում։ Աշակերտներին գրավելու համար ուսուցիչները պետք է կարողանան հասկանալ, թե ինչ մշակութային, լեզվական և տնտեսական խոչընդոտների են նրանք բախվում։ Կարևոր է ճանաչել աշակերտներին, իմանալ նրանց ծագումը, համայնքները։ Սակայն դա աշակերտների հաջողությանը նպաստող գործոններից միայն մեկն է։ Արտադրասրանային ազդեցությունները և առօրյա հոգսերը ևս կարող են խոչընդոտել սևամորթ և իսպանախոս բազմաթիվ աշակերտների ուսումնական հաջողությունները։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։ Ամեն տարի հունվարին Լաս Վեգասում անցկացվող սպառողական էլեկտրոնիկայի ցուցահանդեսում ներկայացված առօրյա տեխնոլոգիաները որպես կանոն տարվա ընթացքում հայտնվում են շուկայում։ Դատելով վերջերս Նյու Յորքում կայացած ցուցադրումից 2016 թվականին կշարունակվի խելացի տեխնոլոգիաների առաջընթացը։ Բարձր հստակության տեսախցիկները, զգայակները, էլեկտրական շարժիչները և հեռակառավարման վահանակները դարձել են առօրյա կենցաղային իրեր։ Կիրառելով սմարթֆոնների հնարավորությունները, դրանք դառնում են ռոբոտացված։ Հետ է մեր կյանքում ռոբոտները ավելանում են, դրանք ըստ էության ռոբոտներ չեն, այլ ռոբոտացված տեխնոլոգիաներ, որոնք կիրառվում են այլ սարքերում, հեշտացնելով մեր առօրյան։ Sensorsphere կոչվող սմարթ գնդակը կարող է ծառայել որպես հեռակառավարվող ժամապահ, որը ստուգում է արդյոք ամեն ինչ կարգին է, երբ տանը ոչ ոք չկա։ Այն կարելի է ուղորդել սենյակից սենյակ և տեսնել, թե ինչ է կատարվում տանը, իմանալ տան ջերմաստիճանը և խոնավությունը, և նույնիսկ տեղեկանալ ծխի առկայության մասին հրդեհի դեպքում։
Զգայակներ այնքան փոքր են, որ սարքում կարելի է տեղադրել օրինակ ջերմային պատկերման տեսախցիկ, որը կարող է գտնել փրկվածներին փլուզված շենքերի դժվարմատչելի մասերում։ Adidas սպորտային ընկերությունը ներկայացրել է ֆուտբոլի գնդակ, որը մարզիչներին եւ երկրպագուներին հուզող տեղեկություններ է հաղորդում։ Գնդակի ներսում կա եռառանց կարագաչապ եւ զգայակներ, որոնք որսում են արագությունը, թռիչք խուղին եւ պտույտները, եւ հարվածի մասին ակնթարթային արձագանք հաղորդում ուղեկից հավելվածի միջոցով։ Մոտ $200 արժողությամբ My Coach Smart Soccer-ը կոչվող խելացի գնդակը արդեն իսկ առցանց հասանելի է։ Սկալպի չեզավ կոչվող մեկ այլ խելացի սարք չապում է մարդում արմնի մինչև 24 առանձին մկաններ։ Սա առաջին սարքն է, որը չապում է ճարպի պարունակությունը և մկանների վիճակը, ինչը թույլ է տալիս տեսնել, թե որքան ճարպ է այրվում և որքան մկաններ են ավելանում օրգանիզմում։ Վիրտուալ իրականությունը նույնպես դառնում է ավելի մատչելի, ինչպես և բջջային տեխնոլոգիաները։ Wear Reality կոչվող պարս սարքը ցանկացած սմարթֆոն կարող է վերածվել վիրտուալ իրականության ակնոցների։ Հեռախոսները տարեցտարի կատարելագործվում են։ Կարծում եմ, այս բոլոր տեխնոլոգիաները շուտով կդառնան շարժական և դյուրակիր։ Սա միայն նախադիտումն է այն ամենի, որ հունվարի սկզբին ներկայացվելու է Լաս Վեգասում սպառողական էլեկտրոնիկայի աշխարհի խոշորագույն ցուցահանդեսում։ Ամերիկայի ձայն հեռուստահանդես։ Տասնութամյա պատանի Վազգեն Զախարյանը, ով ողջ կյանքը Հայաստանից դուրս է ապրել, մանկուց տարված է եղել հայ գեղանկարիչների աշխատանքներով։ Այժմ նա աշխատում է մի հետաքրքրական գրքի վրա՝ 20-րդ դարի հայ գեղանկարչության պատմություն անվանումով։ Հայաստան մոգական ուժով ձգում է այն հայերին ամբողջ աշխարից, տարեցտարի ավելանում է իրենց հայրենիքը սեփական աչքերով տեսնել ցանկացող սփյուռքահայերի թիվը։ Պատմական կամ ժամանակակից Հայաստանը լքածների սերունդների մոտ այսօր հաճախ արյան կանչի բացառիկ դրսևորումների կարելի է հանդիպել։ Այդպես Ամերիկայի Միացյալ Նահանգներում գործող դեպի հայք հիմնադրամի շնորհիվ ավելի քան 1000 հայազգի երիտասարդ Հայաստանում գործունեություն ծավալելու հնարավորություն ստացան։ Հետաքրքրականն այն է, որ արևմտյան կյանքից հետո նրանցից շատերը որոշեցին մշտական հաստատվել Հայաստանում և իրենց ներուժը ծառայեցնել նրա զարգացմանը։ Այս պատմություններին Ամերիկայի ձայն հեռուստահանդեսը ժամանակ առ ժամանակ անդրադառնում է։ Սփյուռքում բնակվող 18-ամյա պատանի Վազգեն Զախարյանն էլ է մանկուց ապրում Հայաստանով, գտնվելով ֆիզիկապես հեռու, չկա հայաստանյան մի նշանակալից իրադարձություն, որի կողքով նա անտարբեր կանցներ։ Վերջին շրջանի նրա տարերքն էլ 20-րդ դարի հայ գեղանկարչության պատմության ուսումնասիրումն է։ Այժմ աշխատում եմ հայ գեղանկարչության պատմություն վերտարությամբ գրքի վրա ամենալայն ընթերցողի համար։ Մեր սերնդի արջև աշխարհում հայ մշակույթը հայտնի դարձնելու լուրջ մարտահրավեր է կանգնած։ Հայ ժողովուրդը ունի բոլոր հնարավորությունները իր բացառիկ մշակութային ժառանգությունը համաշխարհային մշակութային բեմում պատշաճորեն ներկայացնելու համար։ Այդ նպատակին է միտված գիրքը, որի ստեղծման վրա ես այժմ աշխատում եմ։ 20-րդ դարի սկզբին Հայաստանում եւ արտերկրում ստեղծագործող մի խումբ նկարիչներ՝ Վարդգես Սուրենյանցը, Գևորգ Բաշինջարյանը, Փանոս Թերլեմեզյանը եւ ուրիշներ, հայ գեղանկարչությունը հարստացրել են իրենց բարձրարժեք գործերով։ 20-րդ դարի առաջին կեսին հայկական կերպարվեստի ազգային ավանդույթների եւ գեղանկարչության զարգացման ներքլու գործոցներով նպաստել է Մարտիրոս Սարյանը։ Հայկական գեղանկարչությունն առանձնակի վերելք է ապրել 1960-ական թվականներին Մինաս Ավետիսյանի, Գրիգոր Խանջյանի եւ այլոց գործերով։ Վազգեն Զախարյանի առաջին գիրքը կներկայացնի այս հեղինակների գործերի ծաղկակաղը։ Հայերի մեծ մասը երկու կամ ավելի մշակույթների կրող է։ Այս համատեքստում առանցքային է այն հարցը, թե գործող մշակույթներից որն է դառնում գերակայող, այն երկրինը, որտեղ նրանք ապրում են, թե ազգայինը։ Առաջինի գերակայելու դեպքում վտանգված է հայ մշակույթի յուրահատուկ նկարագիրը։ Ընդ որում, այս միտումը իրական սպառնալիք է ոչ միայն Սփյուռքում, այլև անգամ Հայաստանում, որտեղ լուրջ դիրքեր են զբաղեցնում օտարազգի մշակույթները։ Մենք պետք է բոլոր հնարավոր ձևերով ակնհայտ դարձնենք հայկական մշակույթի ինքնատիպությունն ու առանձնահատկությունները։ Հայաստանի մշակույթի նախարարության փոխանցումը հայերի շրջանում լայն տարածում է գտել այն կարծիքը, թե գլոբալիզացիայի արդյունքում ազգային արժեքային համակարգը վտանգված է, քանի որ հայերը, լինելով փոքրաթիվ ժողովուրդ, իզորու չեն պահպանել իրենց ինքնությունը։
Գլոբալիզացիան, սակայն, մասնավորապես մշակույթի բնագավառում ոչ միայն արևմտյան արժեքներ տարածող երևույթ է, այլև փոքրաթիվ ազգերի մշակույթը համաշխարհային մակարդակում ներկայացնելու ազատ միջոց։ Նախարարությունը համարում է, որքան ինքնատիպ է այդ մշակույթը, այդքան էլ նրա ինքնադրսևորման, հետևաբար և տարածման հնարավորություններն ավելի են ընդլայնվում։ Իրազգային առանձնահատկությունների, այդ թվում լեզվի մշակույթի կրոնի շնորհիվ Հայաստանն ունի աննախադեպ հնարավորություն ոչ միայն պահպանելու, այլև զարգացնելու և տարածելու իր մշակույթը գլոբալ տեղեկատվական հասարակության շրջանակներում, ինչպես երկրի ներսում, այդպես էլ արտաքին աշխարհում։ Հենց սրան է միտված Սփյուռքում հայ մշակույթի հանրահռչակման իրեն նվիրած 18-ամյա պատանի Վազգեն Զախարյանի նախաձեռնությունը։ Աշոտ Պողոսյան, Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Աշխարհում կարևոր իրադարձությունների Հայաստանի վրա Ամերիկայի եւ ամերիկյան քաղաքականության ուղղակի ազդեցության մասին Ամերիկայի ձայնի հայկական ծառայության վստահելի տեղեկատվությանը հետևեք Armenia հեռուստաընկերության ժամը լրատվական ծրագրում։ Ամերիկա հայերի կենցաղի ամերիկյան մշակույթի գիտական նորությունների մասին է պատմում Ամերիկայի ձայնի գիտակնորյա հանդես ծրագիրը։ Armenia հեռուստաընկերության Բարի Լույս Հայաստան ծրագրում Ամերիկայի ձայնը ձեզ հետ է դիմավորում օրը իր Բարի Լույս հավելվածով։ Տոների շրջանում Նյու Յորքի քաղաքային համերգասրահի բեմը բարձրանում Rockets թատերախմբի աղջիկները, ովքեր դարձել են քաղաքի ամենահայտնի պարուհիները։ Rockets խմբի աղջիկները զվարճացնում են Նյու Յորքցիներին եւ զբոսաշրջիկներին 1925 թվականից ի վեր։ Աղջիկները պարում են բալետ, ջազ եւ դոփապար։ Նրանք պետք է լինեն բարձրասակ 168-ից մինչեւ 179 սանտիմետր։ I danced my whole life. Ես 4 տարեկանից պարում եմ։ Դեռահաս է, երբ առաջին անգամ պարային խմբով եկա Նյու Յորք։ Այցելեցի Rockets-ի ներկայացումներից մեկը, որից հետո ինձ բախտ վիճակվեց ետնաբեմում փորձնական դաս ունենալ Rockets-ի աղջիկներից մեկի հետ։ Այն ժամանակ մտածում էի, ինչ զարմանահրաշ աղջիկներ են։ Rockets-ը ամենախորհրդանշական տոնական շոուն է Նյու Յորքում։ Ամերիկացիները իրենց երեխաներին տանում են քաղաքային համերգասրահ խմբի ներկայացումները դիտելու։ Նրանցից շատերը փոքր հասակում իրենց ծնողների հետ են առաջին անգամ այցելել այստեղ։ Աղջիկները յուրաքանչյուր ծրագրում հանդես են գալիս 8 համարներով։ Մենք շատ անելիք ունենք, միաժամանակ պատրաստում ենք 2 անձնակազմ։ Փորձերի ժամանակ սենյակում 80 պարուհիներ սովորում են պարային շարժումները եւ իրենց դիրքերը բեմում։ Ձգտում ենք կատարելագործել ամեն ինչ։ Rockets-ի պարուհիները փորձել են անում օրական 6 ժամ շաբաթական 6 օր, որից հետո 2 շաբաթ բեմի վրա, հանդերձներով եւ նվագախմբի հետ։ Նոյեմբերից մինչեւ հունվար խումբը ելույթ է ունենում օրական մինչեւ 6 ժամ ներկայացումներով։ Պարախումբ ընդունվելու լսումների ժամանակ արդեն ինձ պարզ դարձավ, որ այստեղ կյանքը դժվար է լինելու։ Բեմի վրա շատ հեշտ է թվում, այնինչ այս աշխատանքը մեծ ջանքեր եւ բարձր ճշգրտություն է պահանջում։ Kristin Jensen խմբում պարում է 10 տարի, իսկ Courtney Rothenberg-ը 4, նա ցանկանում է հնարավորինս երկար ելույթ ունենալ բեմում։ Երազում եմ միշտ մնալ բեմի վրա, իսկ երբ ստիպված լինեմ լքել խումբը, երեխաներ կունենամ եւ կշարունակեմ կրթությունս։ Courtney-ի ծնողները նրան Rockets-ի համերգի են տալել 3 տարեկան հասակում։ Նա ինքը նույնպես պատրաստվում է դստեր ունենալու դեպքում նրան տանալ խմբի ներկայացումներին, եթե իհարկե վերջինս ցանկանա դառնալ Rockets-ի պարուհի։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, սակայն հիշեցնեմ, որ մեր հաղորդումները կարող եք դիտել նաև amerikaizayn.com կայքեջում։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։